2025 թվականը ինձ համար շատ հետաքրքիր, բարդ ու լիքը դասերով տարի էր։ Ունեցա նոր հնարավորություններ, նկարահանվեցի կարճամետրաժ ֆիլմում, կինոդարանի Ռաունդ սերիալում, ընդամենը մեկ րոպեով և բազմաթիվ այլ նախագծերում։ Խաղացինք Հայրենիք ներկայացումը մի քանի անգամ։ Գնեցի նոր տեսախցիկ, նոր օբյեկտիվ, սարքեցի ու ներկեցինք իմ մեքենան։ Հաճախեցի մարզասրահ շաբաթը երեք անգամ։ Սնվեցի մաքսիմալ առողջ։ Նկարեցի ավելի քան 200 հոլովակ իմ գործընկերների համար։ Առաջին անգամ միայնակ ճամփորդեցի դեպի Եվրոպա, եղա հինգ երկրում։ Իմ էջերի համար նկարեցինք բազմաթիվ նոր հոլովակներ։ Յութուբյանս ալիքը աճեց մոտավորապես 50 հազար հետևորդով։ Տարվա սկզբում ստացա YouTube-ի արծաթե կոճակս։ Ունեցա բազմաթիվ համագործակցություններ, նոր գործընկերներ, նոր առաջարկներ։ Ձևավորեցի փոքր թիմ, բոլոր հոլովակները սկսեցինք միասին քննարկել ու ստեղծել։ Ի դեպ, մեր թիմին պակասում է կրեատիվ ու պատասխանատու վիդեոմոնտաժող, որ ես ամբողջ գիշեր անքուն չնստեմ էկրանի առջև կամ հետո օֆիսումս քնեմ, հետևաբար եթե շատ լավ մասնագետ եք, գրեք իմ էջին, խոսենք։ Շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր իմ կողքին էին 2025 թվականին։ Ինչպես ասում են, նույնիսկ ամենամութ գիշերից հետո արևը ծագում է։ Թող բոլորը բաժանորդագրվեն Հայկ Սիսեռյան ալիքին։